Բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ, կրկին եթերում ես եմ եւ բնականաբար խոսելու ենք սպորտից։ Երկար ընդմիջումից հետո մենք կրկին եթերում ենք, բայց այսօր եթերը ցանկանում եմ բացել մի ցավալի, շատ ցավալի լուրով բոլորիս համար, ինչպես արդեն տեղյակ եք մեր արցախցի հայրենակիցներին, ֆուտբոլիստներին, առևանգել է ադրբեջանցին եւ արդեն որոշ օրն է մենք ոչ մի տեսակի լուր եւ արձագանք չունենք մեր սպորտսմեններից, մեր երեք տղաներից։ Ցավոք այս մասին արձագանք չեղավ նաեւ ոչ ռուսական խաղապահների կողմից, ոչ այլ դիտորդների կողմից եւ առավել ցավով պիտի նշեմ ինձ համար, որ չեղավ հասարակության կողմից, ինչին ես սպասում էի գոնե սպորտային հասարակության, մարզիկների, մարզիչների կողմից։ Մինչդեռ մենք ունենք համաշխարհային մասշտաբի մարզիկներ, մարզիչներ, որ կարող են իրենց խոսք, իրենց ձայնը համայն աշխարհով մեկ տարածել եւ բարձրաձայնել վերջապես այն խնդիրը, որ հայ սպորտսմեններին, հայ քաղաքացիներին ազատ անկախ Արցախից ցանկացած պահին առևանգում է թշնամին։ Ինչևէ, այս է մեր իրականությունը, բայց մենք պետք է շարունակենք ապրել, արարել եւ ներկայացնել մեր սպորտասեր հասարակությանը, մեր մարզիկներին։ Եվ պիտի շեշտեմ, որ այսօրվա իմ հյուրը Շահինյանների ընտանիքի երկու անդամներն են, աղջիկը եւ տղան, ովքեր ակտիվ կերպով զբաղվում են սպորտով, եւ առաջին այսօրվա հյուրս կներկայացնեմ Դավիթ Շահինյանին, ով 9 տարեկան է եւ զբաղվում է ֆուտբոլով։ Բարև ձեզ Դավիթ, ուրախ եմ, որ իմ տաղավարում եք, իդե պիտի ասեմ դուք առաջին տարիքային այս շրջանում առաջին մարդն եք, ով հյուրընկալել եմ տաղավարում, ես ինչի համար ձեզ շատ շնորհակալ եմ եւ շատ հուզվում եմ։ Ինչպե՞ս եք։ Բարև ձեզ, ես լավ եմ։ Ես եմ շնորհակալ, որ դուք ինձ հյուրընկալել եք ձեր տաղավար։ Մեծագույն սիրով պիտի ասեմ, որովհետև գիտեք, առավել պատասխանատու է աշխատել այս տարիքային խմբերի հետ, որովհետև նրանք ամենից ազնիվն են եւ ամենից անմիջականը։ Նա սկսեմ նրանից, Դավիթ, որ քանի տարեկանից սկսեցիք զբաղվել սպորտով եւ արդեն գնդակը մեզ հուշում է ֆուտբոլով։ Ես դեռ փոքրուց պարապել եմ կարատել, բայց ես այսօր չեմ խոսի կարատեից։ Չէ, ինչու՞, եկեք նաև անդրադառնանք կարատեին, որը նաև ուժային սպորտաձև է, որ տարիքում եւ ինչքան ժամանակ պարապեցիք։ Ես 3 տարեկանից հաճախել եմ կարատեի եւ միջև 6 տարեկան պարապել եմ կարատե։ 6 տարեկանից արդեն շարունակել եմ ֆուտբոլով։ Իսկ ինչու՞ եղավ այդ անցումը, ինչու՞ որոշեցիք անմիջապես ուժայինից անցնել ֆուտբոլային։ Ես դեռ փոքրուց սիրել եմ ֆուտբոլը, իմ հայրիկը ժամանակին ֆուտբոլիստ է եղել եւ ինձ նաեւ ուղղորդել, այո, նաեւ ուղղորդել դեպի ֆուտբոլը։ Դավիթ ջան, որտեղ եք մարզվում։ Ես մարզվում եմ ֆուտբոլի ակադեմիայում, Հավանում։ Եվ ով է ձեր մարզիչը։ Կարեն Բալաբեկյանը եւ Էդուարդ Վերանյանը։ Շատ բարի։ Եկեք խոսենք ձեր նվաճումներից, հա՞։ Դուք ասացիք 6 տարեկանից մա արդեն զբաղվում եք ֆուտբոլով, լուրջ եք զբաղվում ֆուտբոլով, եւ այժմ 9 տարեկան եք, այսինքն այս ընթացքում, այս 3 տարիների ընթացքում ինչպիսի նվաճումներ կներկայացնեք մեր հեռուստադիտողներին, ձեր հասակակից պատանիներին, ովքեր ձեզ դիտում են։ Ես ունեցել եմ շատ հաղթանակներ, շատ պարտություններ, շատ ոչ ոքիներ, բայց ոչ մի պարտություններից չեմ ընկճվում, այո։ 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 Եվ շարունակում եմ մարզումներ։ Մարզումները մարզվել եւ որ հասնեմ նպատակին։ Անշուշտ։ Հիմա ես կցանկանամ եւ կխնդրեմ ձեզ ինձ ներկայացնեք օրը կամ շաբաթը, այո, քանի ժամ եք մարզվում, ինչ հաճախականությամբ եք հաճախում։ Ես մարզվում եմ շաբաթը 5 օր, շաբաթը 5 օր մարզվում եմ եւ 1 օր խաղ եմ ունենում։ 3 օր հաճախում եմ լողի, որը նպաստում է։ Դա պարտադիր է, այո։ Այո։ Իմ արագությանն է դա նպաստում եւ շնչառությանս։ Շատ լավ, Դավիթ, պաստորեն, ինչքան հասկանում եմ, դուք բավականին խիտ ռեժիմով պարապում եք։ Իսկ ժամանակ ունենում եք արդյոք բակային խաղերի, ընկերների հետ հանդիպումների։ Հա, դրանել եմ ժամանակ տրամադրում, իջնում եմ բակ, խաղում եմ ընկերներիս հետ։ Նաեւ ֆուտբոլ թե՞ տարբեր խաղեր։
միայն ֆուտբոլ։ Բայց նաև ընկերներիցս էլ են շատերը ֆուտբոլի հաճախում, նրանց հետ էլ եմ պարապում։ Ստացվում է մարզումներից հետո փոքրիկ մարզում նաև Բաքուն։ Շատ լավ։ Իսկ դասերին, ձեր դասապատրաստումներին արդյոք չի խանգարում ձեր մարզումների հաճախականությունը։ Ոչ, չի խանգարում, ես շարունակում եմ սովորել եւ գերազանցիկ եմ։ Ես շնորհակալ եմ ձեզ դրա համար, Դավիթ։ Ինձ համար դուք օրինակ եք, ինձ համար դուք պարծանք եք։ Ես վստահ եմ, որ մենք դեռ շատ երկար ենք լսելու ձեր անունը, Շահինյանների ազգանունը։ Իդեպ գնդակ եք բերել տաղավար, կներկայացնեք ձեր գնդակը, ինչ ստորագրություններ են, հիմա մեր հեռուստադիտողները մոտիկից ունեն հնարավորություն այն տեսնելու։ Այս գնդակը սովորական գնդակ չէ, ֆուտբոլիստների, Հայաստանի հավաքականի ֆուտբոլիստների համարյա թե բոլորի ստորագրությունները կան վրան։ Իսկապես, իսկապես։ Սա հենց իրենք են ստորագրել։ Ես կարող եի սուտ ստորագրություններ անել, բայց ես հենց իրենք են ստորագրել գնդակը։ Իսկ ինչպես է ձեզ հաջողել ունենալ այսպիսի հրաշալի գնդակ ստորագրություններով։ Պատմեք պատմությունը։ Դա արդեն իմ ծնողներից էր։ Իմ ծնողներն են այս գնդակը աջակցել։ Այո։ Իմ ծնողները մտցրել են ակադեմիա, ֆուտբոլիստներին են տվել եւ ֆուտբոլիստները ստորագրել են սա։ Հրաշալի ազնվություն եւ մաքուր անարատ պատասխան։ Դավիթ, ես ուզում եմ դուք ինձ ասեք մի ֆուտբոլիստի անուն հենց հիմա, որ մի անգամից ձեր ուղեղում, միջազգային մասշտաբներով եմ ասում, որ մի անգամից ձեր մոտ առաջանում է։ Սերխո Ռամոս։ Շատ բարի, կցանկանայիք նմանվել թե գերազանցել։ Համ նմանվել, համ գերազանցել։ Իմ մականը կոնկրետ հիմա Սերխո Ռամոսը։ Ինչով է պայմանավորված։ Եվ Բաքուն, եւ ֆուտբոլի ակադեմիա։ Քանի որ ես հենց Սերխո Ռամոսի դիրքում եմ խաղում, Սերխո Ռամոսի խաղալավոճով եմ խաղում։ Շատ բայ, Դավիթ, գուցե հարցս մի քիչ ռետորական հնչի, բայց ինչպես կգնահատեք այժմյան մեր ֆուտբոլային իրավիճակը։ Մենք բոլորովին վերջերս բավականին լավ ցուցանիշներ ենք ներկայացնում, այո։ Այո, կոնկրետ մեր Հայաստանի հավաքականը վերջին մի քանի խաղերը շատ լավ խաղած, ես իրենց մաղթում եմ հաջողություններ, քանի որ դեմը հիմա իրանք շատ կարևոր խաղերի պետք է խաղեն, պետք է խաղեն Թուրքիայի դեմ, Խորվաթիայի դեմ, Ուելսի դեմ պատասխան խաղը, նաև Լատվիայի դեմ։ Շատ բարի։ Իսկ այն անհաջողությունները, որոնք մենք գրանցել ենք մինչ այս, ինչով է պայմանավորված ըստ ձեզ, այ որպես ապագա մեծ ֆուտբոլի աստղ, ես ձեզ արդեն այդպեսին եմ տեսնում, անկեղծ եմ ասում, ձեր խոսքը, ձեր նպատակասլացությունը ինձ թույլ է տալիս, որ ես դա ասեմ։ Այ ինչպես է ստացվում, որ մենք շատ հաճախ պարտվում ենք այս թիմային խաղերում, ինչով է պայմանավորված։ Որտեղ հայերը իրենք թիմային աշխատանք չեն սիրում, իրենք ընդհանրապես խաղում են, նորմալ են իրենք խաղում, բայց անհատական, բայց մեզ պետք է թիմային աշխատանք, որտեղ թիմային աշխատանքը ցանկացած ոլորտում փրկում է։ Ես միանշանակ ձեզ հետ համաձայն եմ, ես ինքս բազմից այդ մասին խոսել եմ, որովհետև այո, մենք թիմային աշխատելու խնդիր ունենք։ Ես հուսամ, որ դուք, ձեր սրընդակիցները այս հարցը իսկապես կդնեք իր տեղը եւ մենք կարողանանք աշխարհին ցույց տալ, որ միայն Արարատ 73-ով չէր սկսվել եւ ավարտվել մեր ֆուտբոլային պատմությունը։ Դավիթ, ես շնորհակալ եմ եւ պատիվ եմ հավանում, որ դուք այսօր եղաք իմ հյուրը։ Շնորհակալ եմ ձեզ ձեր թույլտվությամբ, տաղավար եմ ուզում հրավիրել ձեր քրոջը Մարինա Շահինյանին եւ այնուհետ շարունակել հարցազրույցը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ։ Ինչպես արդեն խոստացել է, իմ այսօրվա երկրորդ հյուրը Շահինյանների ընտանիքի Մարիանա Շահինյանն է։ Բարև ձեզ, Մարիանա, շնորհակալ եմ, որ եկաք, շնորհակալ եմ, որ նման գեղեցիկ ընտանիք, իդեպ ասեմ, ձեր եղբայրին շատ զարմացրել է, ես վստահ եմ, որ նույնը կանեք նաև դուք։ Նա սկսենք նրանից, որ դուք սկսել եք շախմատով զբաղվել, դուք ներկայացնում եք շախմատը։ Այո։ Եվ 14 տարեկան հասակում արդեն հասցրել եք բավականին մեծ նվաճումներ ձեռք բերել։ Սկսենք հենց այդտեղից, պատմեք ինձ այդ մասին։ Նախ սկսեմ, թե ինչպես սկսեցի խաղալ շախմատ։ Ես բավականին ուշ եմ սկսել խաղալ շախմատ, համեմատաբար իմ տարիքակիցների, ովքեր պարապում են 10-11, նույնիսկ 12 տարի, ես շախմատ սկսեցի խաղալ դեռ 14 տարեկանում, այսինքն դա բավականին ուշ տարիք է սկսելու համար։
Բայց դա եւս մի անգամ ապացուցում է, որ անհնարին ոչինչ չկա, եւ եթե դու ինչ-որ բան սիրում ես եւ ուզում ես, դու անպայման կարող ես դա անել։ Չնայած բոլոր հանգամանքներին, որոնք քեզ ասում են, որ դու չես կարող։ Հա, անշուշտ իհարկե կամքի գործոն այստեղ շատ կարևոր է, նաեւ մարդ պետք է աշխատի իր վրա, անկախ նրանից, թե ինչ մասնակցությամբ եւ ինչ բնագավառով է շարունակում աշխատել։ Տեսեք, ես ցանկանում եմ, որ դուք թվարկեք այն նվաճումները, որ հասցրել եք գրանցել արդեն այս տարիքում, եւ նշեք ձեր տարիքը, եթե կարելի է։ Ես այս պահին 16 տարեկան եմ, 2 տարում ես լրացրել եմ մարզական բոլոր կարգերը, եւ իհարկե նվաճումներ եղել են, թեկուզ կանանց տեղեր եմ ինչ-որ մրցումներում զբաղեցրել, բայց հատուկ մրցանակներ են եղել, բայց վերջինը եւ իմ կարծիքով ամենակարևորներից մեկը, որ կնշեմ, դա Բաթումի քաղաքապետի գավաթը 2023 թվականի ցեխմբում կանանց 3-րդ տեղում եմ հայտնվել, գրավել եմ կանանց 3-րդ տեղը։ Չնայած նրան, որ դու անչափահաս ես։ Այո։ Այո, շարունակեք։ Որը իմ կարծիքով իմ համար շատ կարևոր նվաճում էր, քանի որ ես շատ երկար եմ աշխատել եւ բնականաբար սպասելիքներս մեծ էր։ Մեծ էր, այսինքն դուք ավելի մեծ ակնկալիք ունեք, բայց փոքրիկ։ Մրցումից առաջ ընդհանրապես ես չեմ մտածում նրա մասին, թե վերջում որտեղը կգրավեմ եւ կգրավեմ արդյոք թե ոչ։ Ես առաջնահերթ ամեն խաղից առաջ մտածում եմ միայն այդ խաղի մասին, եւ խաղը կարեւոր է հաղթել ոչ թե վերջում ինչ որտեղ գրավելու համար, խաղը կարեւոր է հաղթել նախ ներքին ինքնազգացողության համար, քանի որ հաղթանակը դա մի ուրիշ հաճույք է, որը ուրիշ ոչինչ չէր կարող փոխարինել։ Շատ բարի։ Տեսեք, ձեր հասակակից շատ աղջիկներ պարզապես մեղմ կարտահայտվում, չեն զբաղվում սպորտով։ Օր անցկացնում են հեռախոսի մեջ անցկացնելով, այ հեռախոս, ինտերնետ եւ այլն տարբեր սոցցանցեր։ Այդ ձեր խորհուրդը, որպես արդեն սպորտում ես ինձ թույլ կտամ ասել կայացած մարդ, ձեր խորհուրդը ձեր հասակակիցներին ինչպեսին կլինի։ Կարևոր չի ինչ բնակավառում, իմ խորհուրդը կլիներ այն, որ մարդիկ ունենան երազանքներ եւ նպատակներ, չնայած հասարակության արգելքներին ինչ որտեղ, եւ ամենակարևորը դրանց միջոցով փորձել զարգացնել ինքնակարգապահություն, որը ամբողջ կյանքում պետք է գալու մարդուն, եւ փորձել դրսեւորել կամք, ունենալ կարևոր մոտիվացիա, որի միջոցով մարդ կզարգանա եւ կհասնի իր նպատակներին։ Եթե անկեղծ խոսենք, ապա դուք բավականին հարցերում ձեզ փորձում եք զրկել, որպեսզի կարողանաք պարապել, մարզվել, հաճախել մարզումներին։ Իդեպ օրը քանի, շաբաթը քանի անգամ եք հաճախում մարզումներին։ Շաբաթը հիմնականում 3 անգամ խմբային պարապմունքների ենք այցելում, եւ 2 անգամ անհատական եմ պարապում։ Որտեղ շախմատի տանն եմ։ Իսկ ով է ձեր մարզիչը։ Այս պահին իմ մարզիչը Տիգրան Պողոսյանն է, բայց միջև այդ ես մարզվել եմ Օրդյան Վրեժի մոտ, ով եղել է իմ առաջին մարզիչը, եւ կարող եմ ասել այն մարդը, ում ես պարտական եմ իմ բոլոր շախմատային գիտելիքներով, եւ այն մարդը, ով իմ մեջ աննկարագրելի սեր է արտնացրել հենց շախմատի հանդեպ, որը չեմ կարծում, որ ուրիշ մեկը կարող են անել այս բանը։ Հրաշալի, հրաշալի է, երբ մարդ լինում է շնորհակալ եւ գնահատում է այն մարդկանց, ովքեր ներդրում են ունենում իր կյանքի եւ ապագայի մեջ։ Այս ցանկանում խոսել նաեւ այն մասին, որ 16 տարեկան աղջիկը, բացի շախմատով զբաղվելուն եւ լուրջ արդեն նվաճումներ գրանցելուց, ինչով է զբաղվում ազատ ժամանակ։ Դուք ունենում եք ազատ ժամանակ։ Ազատ ժամանակ նույնպես զբաղվում եմ շախմատով։ Իմ ամբողջ օրակարգը կազմված է շախմատից, քանի որ ես ոչ միայն զբաղվում եմ դրանով, որովհետև ես պարտավոր եմ զբաղվել, այլ զբաղվում եմ դրանով, որովհետև ես ուզում եմ դրանով զբաղվել եւ դա ինձ դուր է գալիս, բայց ընդհանրապես ընթերցում եմ, ինչու ոչ, եւ չեմ չափազանցնի, բայց կարծում եմ, որ բավականին գրքեր եմ, գրականություն եմ ընթերցել։ Ապա վերջին գիրքը, վերջին այս բանին կոնկրետ ընթերցում եմ եւ ավարտին դեռ չեմ հաստրել Դաստայևսկու Հիմար գիրքը, բայց վերջին գիրքը, որը կարող եմ ասել իմ կյանքում կարդացած ամենադժվար հասկանալի գիրքն է եղել, Էմանուել Կանտի զուտբանականության քննադատություն գիրքն է եղել, որտեղ բավականին լուրջ թեմաներ են շոշափվել, ինչպիսիք են կրոնական հայացքները,
Եվ որտեղ Էմանուել Կանտը դեմ է գնացել սկեպտիկ մտածողներին, քննադատել է նրանց եւ շատ հարցեր է բարձրացրել։ Գիտեք, ես չեմ ճանաչում ձեր ծնողներին, բայց ես ցանկանում եմ շնորհակալություն հայտնել ձեր ծնողներին, որովհետեւ այնինչ արեցիք դուք այսօր, եղբայրը ձեր, կրծեր եւ դուք եւ գրականություն եւ այլն, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեր ծնողներին, որ նման սերունդ են տալիս մեզ։ Ես իսկապես հիացած, ես իսկապես հաճելիորեն ապշած լսում եմ այս երեխաներին եւ ցանկանում եմ, որ բոլորիս ընտանիքներում լինեն այսպիսի դասերակություն, այսպիսի կրթություն եւ այսպիսի սեր եւ լուրջ մոտեցում, թե սպորտը, թե մշակույթը, թե գիտությունը։ Շատ լավ, Մարիանա, դուք ինձ կասեք մի շախմատիստյանի, որ անուն, որ հենց հիմա ձեր մոտ տպավորված է։ Ինձ իմ մոտ տպավորված է ամենաառաջինը Ռոբերտ Ֆիշեր, հենց ասում ենք շախմատ, ես միանգամից իր անունն եմ պատկերացնում, քանի որ նա այն շախմատիստներից է, հերթական իհարկե շախմատիստներից է, աշխարհի չեմպիոն է եղել, ով թողել է իր հետևից մեծ շախմատային պաշար գիտելիքների եւ մեծ գրականություն, որից կարող ենք օգտվել եւ մինչ օրս էլ կարող ենք դրանով ապշել։ Նույնիսկ մեր օրերում, երբ կա համակարգչային հետազոտություն շախմատային, բայց միևնույնն է, ինքը մենակով մի բնականանում փակված կարելի կարացել է անել ավելի շատ, ավելի մեծ գործ, քան կարող են անել մեր դարերում, մեր տարիներում սարքավորումները։ Ես տեսնում դուք շատ լավ ուսումնասիրել եք ձեր սանդղակին, հա, ում սանդղակ եք համարում, իհարկե անշուշտ բնական է։ Տեսեք, ես կցանկանայի նաև խոսենք ձեր ապագա ծրագրերի մասին, շախմատի բնագավառում։ Շախմատի բնագավառում իմ ապագա ծրագրերը իհարկե կան, ես պատրաստվում եմ խաղալ հիմա Ծաղկած Օրոփում, որը միջազգային կարևոր էլի մրցաշար է, հետո Երևանովն ամենայն հավանականությամբ, եւ իհարկե ամենակարևորը, որ կարող եմ ասել, որ այս պահին էլ դրա համար կարող եմ աշխատել, 2024-ի Հայաստանի առաջնությունն է, որը իհարկե շատ ամենակարևոր մրցաշարերից է տարվա մեջ իմ համար կոնկրետ։ Ես ձեզ հաջողություն եմ ցանկանում, սպասում եմ ևս մեկ անգամ իմ տաղավարում արդեն քննարկելիք ձեր հաջողությունները։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ, ես ևս մեկ անգամ շնորհակալ եմ այս երեխաներին, այս պատանիներին, ինձ այսքան գեղեցիկ օր նվիրելու համար, այսքան գեղեցիկ եւ այսքան կարևոր ցույց տալու համար, թե ընտանիքը ինչ կարևոր գործ ունի երեխաների համար, ծնողների ազդեցությունը ինչ կարևոր է երեխայի զարգացման համար եւ գենետիկ կոդը ինչ կարևոր է առողջ հասարակություն ունենալու համար։ Շնորհավոր սեպտեմբերի 1-ը կհանդիպենք հաջորդ շաբաթ խոստանում։